Եվ այսպես վերջին շրջանում տեղի ունեցող իրադարձություններին բավականին լայն ձևաչափով հետևում էին թուրքական և ադրբեջանական լրատվականները, թե ինչ է կատարվում Հայաստանի ներսում, թե ինչ է կատարվում աշխարհում հայերի մասնակցությամբ։ Իսկ տեսան, թե աշխարհում ինչ է կատարվում հայերի մասնակցությամբ ու ապշեցին։ Թուրք լրագրողները ապշել են տեսնելով, թե ինչպես են հայերը ջախջախում Իլհամ Ալիևին և ջախջախում ադրբեջանցի ժողովրդին։ Հայերը աշխարհի տարբեր անկյուն ներում ցույցեր արեցին, հայերը գնեցին հայկական ծիրանը, հայերը հայերի մեջքին թիկունք կանգնեցին, եւ տեսնելով թե ինչպիսի հզոր բանակ է ստեղծել Նիկոլ Փաշինյան այս երկու տարվա ընթացքում, դա մեծ հարված էր Ադրբեջանի համար, եւ ադրբեջանցի լրագրողները փորձելով քողարկել դա Հայաստանի բանակի հզորությունը, ինչքան էլ որ իրենք ձգտեցին դրան, չկարողացան։ Միևնույն է, Ադրբեջանի բանակի ձախողումների մասին գիտեն բոլորը, և դա հայոց բանակի ձեռքբերումն է։ Ադրբեջանցի լրագրողները ապշեցին նաև այն փաստի արդիվ, թե ինչպես է ընդհանրապես վարչապետի, Հայաստանի վարչապետի կինը Աննա Հակոբյանը վերաբերվում պատերազմական իրավիճակին, և ինչպես է Իլհամ Ալիևի կինը վերաբերվում այս իրավիճակին։ Իհարկե, Իլհամ Ալիևի կինը ռազմատենչ հայտարարություններ անելով դարձավ դարի տերորիստ կինը, դրա մասին խոսք չկա, և դա արձանագրվեց նաև ադրբեջանական մամուլում, նրա մասին գրել են, թե նա իբր այժմ ասել է, նա ուզում է Արցախը, նա ուզում է ադրբեջանցի ժողովրդի լավ լինելը, բայց դրանից հետո, եթե դուք գրում եք, թե ինչ արձագանք ունեցավ Մեջիբա Ալիևայի մասին աշխարհի կողմից, այդ դրանից հետո հասկանում ենք, թե ով է դարձել Մեջիբա Ալիևան, ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը և ընդհանրապես ադրբեջանցի ժողովուրդը։ Այսօր ապշում եք հայկական լրատվականների տարածած նյութերը կարդալով, թե ինչպիսի օգնություն հայը հային տվեց, ինչպիսի օգնություն բանակին տվեցին, ինչպիսի հզոր է բանակը, ինչպիսի ելույթներ են ունենում բանակում ծառայող մեր զինվորները, ինչ է կատարվում ընդհանրապես աշխարհում աշխարհի հայերի հետ, այսօր դուք այդ ամեն ինչը իմանում եք ու շատ վատ եք ձեզ զգում, շատ վատ եք զգում, որովհետև դուք չունեք նման նյութեր, որպիսի գրեք։ Հայաստանում այդ նյութերը գրվում են իրականության հիման վրա, իսկ Ադրբեջանում ստի և կեղծիքի հիման վրա հորինվածքներ են գրվում Իլհամ Ալիևի մասին։ Այսօր Ադրբեջանում դողում են հայկական բանակի հզորությունից, և շատ ճիշտ էլ անում են։ Ադրբեջանցիները, երբ դուրս են եկել փողոց, իրենք դուրս են եկել դողները սրտերում, իրենք դուրս են եկել տեսնելով, որ Իլհամ Ալիևը PR-ի կարիք ունի, դուրս եկան, որպեսզի ապացուցեն, որ Ադրբեջանը ունի բանակ, բայց Ադրբեջանը չուներ բանակ, որովհետև այդ դուրս եկածներից ընդամենը 150 հոգի է կամավորագրվել, որպեսզի գնա և կռվի ընդդեմ Հայաստանի, բա դուք կռվում էիք, բա դուք Երևան էիք ուզում, դուք Արցախ էիք ուզում, թե ուզում եք մենակ ցույցերով, իսկ զենք բռնել դուք չեք ուզում, որովհետև հակառակորդը գիտեք, որ բավականին հզոր է, բավականին ուժեղ է, և ձեզ կջախջախի։ Ադրբեջանը կործանված պետություն է, Ադրբեջանը աշխարհի կողմից մերժվեց, Ադրբեջանի վարկանիշը Քիմ Քարդաշյանը հասցրեց գետնին և տրորելով անցկացավ։ Այսօր Քիմ Քարդաշյանին հետևում են բազմամիլիոնանոց լսարան, այսօր Քիմ Քարդաշյանին հետևում են աշխարհը հռչակ մարդիկ, իսկ այդ մարդիկ չգիտեն Հայաստանի ու Ադրբեջանի մասին, չգիտեն այդ կոնֆլիկտի մասին ու իմանում են Քիմ Քարդաշյանից, իսկ Քիմ Քարդաշյանը նրանց պատմում է, որ Ադրբեջանը տերորիստական երկիր է, խաղաղասեր հայերի վրա ուզում է ռումբ գցի և պայթեցնի ատոմակայանը, ստեղծելով տարածաշրջանում մեծ աղետ միջուկային զենքի գործադրմամբ Ադրբեջանը այսօր հայերի հետ խոսում։ Եվ Քիմ Քարդաշյանը այնքան էր բարկացրել թուրքերին ու ադրբեջանցիներին, որ Քիմ Քարդաշյանի նկարով ինչ որ մանիկեն իրենք գցեցին ավտոմեքենայի տակ, և դրանից իրենց լավ զգացին, ինչպես որ տրորում էին մեր հայկական ծիրանները։ Ադրբեջանցիները էս են խեղկատակներ, հիմարներ, որոնք սահմանին որևէ բան չունեն անելու, որովհետև չգիտեն, որովհետև թույլ են, որովհետև կամք չունեն։ Գիտեք զարմանալին որն է, որ ադրբեջանական մամուլում բազմիցս հայտնվում է Միքայել Մինասյանը, Սերժ Սարգսյանի փեսան, և ինչու՞ չէ նաև իրենց կլանից որոշ անդամներ, որոնք ջանք ու եռանդ չեն խնայում քննադատելու համար Հայաստանի իշխանությունների, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Իլհամ Ալիևի երևի մտերիմ ընկերն էլ կարող է լինել Միքայել Մինասյանը, դրա մասին մենք տեղեկություններ չունենք, բայց ունենք տեղեկություններ, որ Միքայել Մինասյանը բազմիցս հայտնվում է ադրբեջանական հայտնի կայքերից մեկում լրատվական, որտեղ տեղադրվում է Միքայել Մինասյանի հոդվածները։ Ադրբեջանցիներին դուր է գալիս Միքայել Մինասյանի տեսակետը Հայաստանի
Հայաստանի իշխանությունների մասին եւ այո, իհարկե դուր կգա, որովհետեւ նման մարդիկ գործում են իշ շահ Ադրբեջանի, որովհետեւ այդ մարդկանց իշխանության օրոք բանակա թալանվել, երկիրա թալանվել, հայի ուժեղ տեսակն են փորձել ցածրացնել, ստորացնել, հային գցել, մեջքից խփել։ Այս մարդիկ բնականաբար Ադրբեջանի հերոսներ էլ կարող են լինել, եւ Ադրբեջանում այո, ձեզ շատ են սիրում եւ ձեզ շատ մեծ տեղ են տալիս, այնպես որ կարող եք տեղափոխվել եւ քաղաքական ապաստան խնդրել նաեւ Ադրբեջանից, նրանք ձեզ սիրով կընդունեն եւ սպասում են, ինչու՞ չէ, նաեւ կատակը մի կողմ շատ զզվելի է, երբ մարդիկ հայ լինելով անում են այնպիսի բաներ, որ ադրբեջանցիների գովեստի խոսքերին արժանանան, եւ դա լավ բանով չէ, այլ նրանով, թե ինչպես հայը հային վնաս տվեց, ինչպես հայը հային վիրավորեց, ինչպես են հայերը իրար միս ուտում եւ ինչպես են որոշ հայեր թալանել երկիրը, բանակը ու այսօր թռել Հայաստանի Հանրապետությունից։ Այսպես բազմիցս ապացուցվել է մի բան, որ երբ Կրակոցը լինում սահմանին, հայերը անկախ կուսակցական պատկանելությունից, անկախ քաղաքական դիրքորոշումներից, անկախ տարիքից, անկախ գտնվելու վայրից, թե Հայաստանում են, թե Հայաստանից դուրս, մենք համախմբում ենք։ Բայց այս անգամ մենք տեսանք այդ համախմբումը, մենք տեսանք այդ համախմբումից, որ որոշ հայի տեսակներ սկսեցին վարվել, որովհետև այն ժամանակ իրենք սենց համախմբում չեն տեսել, այն ժամանակ, երբ իրենց հայրիկները նստած էին փափուկաթորներին եւ որոշում էին Հայաստանի սահմանների ժողովրդի հարցը, այսօր ովքեր քննադատում են ներկայիս իշխանություններին, այս պատերազմական դրության շրջանակներում ու քննադատում են այն էլ միջազգայինորեն, որպեսզի բոլորը իմանան, ամբողջ աշխարհը, բոլոր ազգերը, Ադրբեջանը նույնիսկ, իհարկե քննադատությունը կարելի է անել ամեն վարքյան, բայց սա քննադատություն չէ, սա լկտիություն է, սա եղցիկի եւ ստի միահամուռ ներկայացնելու ինչ որ բանաձև էր, որից օգտվեցին որոշ հայեր, նրանց անունները հիմա հայտնի են բոլորին, համացանցում մարդիկ բազմակի վիրավորանքներով նրանց պատասխանում են եւ ուղարկում են գրողի ծոցը։ Խոսքը դրա մասին չէ, խոսքը այսօր նրա մասին է, որ մենք համախմբեցինք գտնվելով աշխարհի տարբեր անկյուններում, առավել եւս Մոսկվայում, երբ տեսանք ինչպես ադրբեջանցիները փորձեցին այսպես չակերտների մեջ ասված հարված հասցնել Հայաստանին, Հայաստանի տնտեսությանը, հայկական ապրանքներին, ծիրանը, մենք չենք վերցնում մեր շուկաները։ Առաջին հերթին այսօր Ադրբեջանի շուկաները ուղղակի հայերի հետ տված ապտակից հետո ոչնչացված են, Ադրբեջանի շուկաները այսօր կրած են մեծ վնասներ, որի տակից չեն կարողանալու դուրս գան, եւ որոշ ժամանակ անց իրենք խնդրելու են, որպեսի հայերը կրկին իրենց ապրանքները բերեն եւ մտցնեն իրենց շուկաները, ու այդ ժամանակ արդեն հայերը կլինեն իրենց թելադրողները։ Ըստ տեղեկությունների Լոս Անջելեսում հայերը պատրաստվում են մեծ ցույց կազմակերպել Ադրբեջանի վերջին գործողություններին վերաբերվող եւ ընդհանրապես բողոքի ակցիա, նրա մասին, թե ինչպես է ադրբեջանցիների լեզուները երկարել, Ադրբեջանը իրեն թույլ տվեց խոսել ատոմակայանի խփելու մասին, նման բան ասելը արդեն խոսում է նրա մասին, որ այդ հայտարարությունը անողը խելքը գցել է, հոգեկան հիվանդ է, եւ եթե տեսնում են աշխարից նման հայտարարություններ, որ Ադրբեջանը անում է ու հոգեկան հիվանդի տպավորություն են թողնում, այդ երկիրը կոնկրետ դարձավ Ադրբեջանը ահաբեկչության էպիկենտրոն աշխարհում, եւ ցանկացած իրեն հարգող եւ ցանկացած խաղաղասիրությունը հարգող անձնավորություն, երկրի ղեկավար, այսօր պետք է ապտակ հասցնի Ադրբեջանին, որպեսզի խաղաղությամբ ապրի։ Սա մարտահրավեր է մարդկությանը Ադրբեջանի կողմից, մենք հարվածելու ենք ատոմակայանին։ Ատոմակայանին առաջին հերթին հարվածելու համար պետք է հասնել ատոմակայանին, իսկ ատոմակայանին երբեք չեք հասնի, այն պատճառով, որ արդեն հայերը Բաքվում թեյ խմելուց կլինեն։ Եվ այսպես հայտարարություն էր տարածել նաև Սահակաշլիվին, Հրաստանի նախկին նախագահը, նա խոսել էր հայերի մասին կոնկրետ այս իրավիճակում, ասել էր, որ հայերը պետք է հպարտ լինեն, որ իրենք հայ են։ Եվ ապացուցվում է մի բան, որ Սահակաշլիվին այսօր ավելի թասիբով գտնվեց, ավելի թասիբով հայ գտնվեց, քան մնացած այն ստոր տեսակը, այն կեղ տեսակը հայ, որոնք Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի ոտքի տակ այսօր լպստում են։ Եվ այո, հայերը միշտ էլ համախմբվելու են, եւ սա պետք է դառնա ազգային պարտավորություն, ամեն վարքյան մեկս մեկիս կողք կլինենք, մեր պետության կողք կլինենք եւ պաշտպանենք մեր պետության շահերը աշխարհի ցանկացած կետում, որտեղ որ կա հայ, նաեւ պետք է լինի Հայաստան։ Տարիներ շարունակ այդ Սերժա Քոչարյանը
հունգարյանական կլանը լրացրել է մեր հայրենակիցներին։